Հաղորդման հովանավորն է Այրոֆլեքս վերականգնողական կենտրոնը։ Բարևհարգելի հեռուստադիտող, դուք դիտում եք առողջություն և գեղեցկություն հաղորդաշարը, այսօր մենք զրուցելու ենք անորեքսիայի մասին։ Իհարկե շատ քչերը գիտեն, որ այս հիվանդությունը հոգեկան դրսևորման մի տեսակ է, դասվում է հոգեկան հիվանդությունների, շեղումների շարքին, խնդիրների շարքին, և սրան դարեր առաջ դեռևս 1100 թվականից սկսած շատ տարբեր անվանումներ են տրվել, և ի վերջո 1988 թվականից արդեն այն ստացել է անորեքսիա կամ նյարդային խախտումներ, այսպիսի անվանում։ Ես զրուցելու եմ հրավիրել մանկաբույժ Մարինա Մելքումովային, ով մեզ հետաքրքիր փաստեր կներկայացնի այն մարդկանց մասին, ովքեր հրաժարվում են սննդից կամ ում թվում է, թե իրենք անվերջ գեր են և անվերջ նիհարելու ձգտումը նրանց տանում է ահա այս հիվանդության, ու նաև ուղեցույցը կլինենք այդ երեխաների մայրերին, ինչպես վարվել նման դեպքերում։ Բարև ձեզ, բժշկուհի։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր տաղավարում գտնվելու համար։ Ես էլ եմ ձեզ շնորհակալ, շատ հետաքրքիր թեմայի շուրջ զրուցելու և մայրիկներին ճիշտ խորհուրդներ տալու համար։ Իսկապես անհրաժեշտ է այ ոչ սահմանն է, որ պետք է անհանգստանալ, որ խնդիր կա այստեղ, և ոչ թե գեղեցկության միտում կամ փոքրինչ սննդակարգը փոխելու միտում, այլ իսկապես խնդիրը խորն է։ Շատ լավ հարց եք տալիս։ Իրականում այո, նյարդային անորեքսիան դասվում է հոգեկան առողջության խնդիրների շարքում, դա սննդային վարքագծի խանգարումն է, և բավական հաճախ այն հանդիպում է դեռահասների մոտ, այսինքն 10-ից 19 տարեկան շրջանում, իհարկե մեծ ահասակների մոտ էլ դա լինում, և ստեղ խնդիրը ոչ միայն իրոք դա գիրության խնդիրը, այ պատճառները շատ տարբեր կարող են լինել։ Պատճառների մեջ նախ և առաջ ասենք, որ աղջիկների մոտ դա ավելի հաճախ է հանդիպում, քան տղաների մոտ, և պատճառներից մեկը դա կարող լինի ցածր ինքնագնահատականը, ստրեսները, խնդիրները թե ընտանիքում, թե հասակակիցների կողմից, և մյուս կողմից էլ նաև սոցիալական խնդիր, երբ որ ընդհանուր առմամբ ինչ է հիմա տեղ ունենում, ավելի հաջողակ է համարվում նիհար, սլացիկ, այսպես կոչված մարդը, բոլոր ամսագրերից, բոլոր տեղեկատվական հարթակներից, հիմնականում երբ որ բացում ենք, առաջինը ինչ ենք տեսնում, ինչպես նիհարել ամառվա ընթացքում, ինչպես նիհարել մինչև նոր տարի, ինչպես հրաժարվել ավելորդ քաշից, այո, ինչպես հրաժարվել ավելորդ քաշից, և սա էլ դրդում աղջիկներին, որ իրանք փորձեն նիհարել, փորձեն ինչ-որ ավելի գեղեցիկ սլացիկ տեսք ունենալ։ Ինչու հենց դեռահասային տարիքում։ Դեռահասային տարիքում մենք գիտենք, որ տեղ են ունենում փոփոխությունները մարմնակազմի մեջ, թե աղջիկների մոտ, թե տղաների մոտ, և այնպես է ստացվել, ոչ ստացվել, դա այդպես է պետք, որ աղջիկների մոտ այդ մարմնի փոփոխությունը տեղ է ունենում ճարպի շնորհիվ, այսինքն իրանց մոտ ավելանում է ճարպային հյուսվածքը, իսկ տղաների մոտ մկանային հյուսվածքն է ավելանում, և բնականաբար աղջիկը ստանում է կանացի տեսք, իսկ տղան արդեն ավելի տղամարդուն տեսք է ստանում, բայց շատ դեպքերում աղջիկների կողմից այդ ճարպային հյուսվածքի ավելացումը, որը պետք է լինի ֆիզիոլոգիապես, ինքը դտվում է որպես ավելորդ քաշ, և իրանք փորձում են այդ ավելորդ քաշից ազատվել։ Բայց բավականին նիհարելուց հետո նույնպես նրանք դա տեսնում են հայելու մեջ, այսինքն այստեղ ի՞նչն է շեղված։ Այստեղ շեղված է այդ մարմնի ընկալումը, այսինքն շատ լավ նկարներ կան, և շատ պատկերավոր են այդ նկարները, երբ որ նիհար աղջիկը նայում է հայելու մեջ և տեսնում է այնտեղ նույն տեսքով գեր աղջիկ, շատ պատկերավոր է, դա այստեղ մարմնի ընկալումն է խախտվում, այսինքն ինքը չի կարող հարմարվել այդ իր մարմնի տեսքի հետ, որը դեռահասային տարիքում ստանում է, բնականաբար կրծքագեղձերն են մեծանում, կոնքերն են լայնանում, և դժվար է ընդունել այսպիսի մի տեսքը, բայց դա նորմալ երևույթ է, և աղջիկ այդպիսի տեսք պետք է ունենա։ Մարինա, ներեցեք ընդհատելու համար, ինչու նրանք չեն շեղվում մեկ այլ ֆակտորի վրա, և հենց շեղվում են արտաքինի վրա, և հաջորդ հարցը ձեր պացիենտների փորձից ելնելով, արդյոք այդ աղջիկների կյանքում չկա ինչ-որ մի այլ հետ հետաքրքրություն կամ բացակա է շատ կարևոր մի բան, ըստ որի նրանք ֆիքսվում են մեկ այլ գաղափարի վրա։ Շատ շնորհակալություն հարցերի համար։ Տեսեք, ինչու իրանք շեղվում են հենց այդ բանի վրա։ Էլի խնդիրը դեռահասային տարիքի փոփոխությունների մեջ են, քանի որ դեռահասային տարիքում և հենց այդ շրջանում
11, 13, 15, շատ մեծ նշանակություն է դեռահասի համար իր արտաքին տեսքը, թե ինքը ինչպիսին է եւ ինչպիսին է ինքը երևում իր հասակակիցների շրջանում, ինչպես են իրան ընկալում, ինչպես են ընդունում, արդյոք ինքը գրավիչ է հակառակ սեռի ներկայացուցիչների համար, բնականաբար իրանք շեղվում են այդ արտաքին տեսքի բոլոր երևույթների, պասուկներ, քաշ, հասակ, քթի ձևը, երբեմն հենց այդ տարիքից ուզում են, ասենք են քիթը վիրահատել, որը դե այդ իդեալականության ձգտումը։ Այսինքն, այո, ձգտումը դեպի իդեալականություն, որը եւս դա պատճառը եւ այ երկրորդ հարցն էլ մի անգամից պատասխան, պատճառը շատ դեպքերում ցածր ինքնագնահատականն է։ Այսինքն, աղջիկը համոզված չի իր գրավչության մեջ, համոզված չի, որ ինքը սիրուն է, գեղեցիկ է այնքանով, որքանով ինքը կա։ Այստեղ կա ծնողի բացը։ Իհարկե, այստեղ էլ կա ծնողի բացը, որտեղ շատ դեպքերում նկատում ես, որ ծնողներն էլ երբեմն խորհուրդ են տալիս աղջիկներին, եւ ես նման դեպքեր ունեցել եմ, երբ որ մայրիկը աղջիկա հետ գալիս է, ասում է, ոնց որ թե ինքը մի քիչ գերա, պետք է նիհարի, եւ այստեղ արդեն սարսափ էր մոտս առաջանում, որտեղ մայրը նույնպես դրթում է կարելի։ Այո, շատ դեպքերում մայրն էլ է դրթում, ընտանիքում էլ դերթում։ Այո, կարող են լինեն ընտանեկան նաև խնդիրներ, երբ որ կա գիրություն, կա չափ մարմնի զանգված ավելորդություն, եւ ստեղ իհարկե պետք է ինչ որ չափով պահպանել եւ ճիշտ սննդակարգ եւ ֆիզիկական ակտիվություն, բայց դա որոշում է բժիշկը համենայն դեպս եւ ոչ թե երեխան ինքն իրանով։ Եվ ստեղ էլ պետք է ուշադրություն դարձնել նաև դրան, որ ինքը կարող է ինչ որ չափի քաշ հավաքել, բայց եթե դրա հետ ինքը դեռ շարունակում է հասակը աճել, դա կարող է կարգավորվել։ Այ հնարավոր չի ընթացքում դա կանգնեցնել։ Ենթադրենք աղջիկը արդեն փոշմանել է քեսից, այո, միտքը փոխել է, սակայն նա շարունակում է նվազել։ Այդ սահմանը հնարավոր չի վերահսկել եւ սկսել սնվել, թե արդեն օրգանիզմը ասես հրաժարվում է։ Շատ լավ հարց եք տալիս։ Դա իրականում ինչու է հենց դեռահասների մոտ տեղը ունենում եւ ինչու ինքը կոչվում է նյարդային անորեքսիան, որովհետեւ եւ ինչու ենք դասում դա հոգեկան առողջության խնդիրների մեջ, որտեւ ինքը շատ հեշտ է անցնում այն սահմանը, որից հետո վերահսկել շատ դժվար է լինում։ Մենք կարող ենք ձեր հետ մտածել եւ որոշել, այո, այսքան կիլոգրամ մենք կնիհարենք եւ մեզ դա բավական է, բայց հենց անորեքսիայի կլինիկական նշաններից մեկն է, որ չեն կանգնում որևէ սահմանի վրա, անընդհատ դա սաստիկ վախը գիրանալու եւ մինիմալ անգամ քաշի պահելու ցանկությունը չկա, այսինքն ինքան նիհարում է եւ ելի ուզում է շարունակել նիհարել։ Անընդհատ չկան դեպքեր, որ այլևս չեն ցանկանում նիհարել, սակայն ուտել նույնպես չեն ցանկանում։ Դե հենց այդպես ա լինում, որ ինքը արդեն չի կարողանում, նման դեպքեր էլ ա լինում, որ ինքը, այո, որոշ դեպքերում գիտակցում են եւ փորձում են արդեն վերականգնել այդ սննդակարգը, բայց չեն կարողանում, եւ ստեղ, քանի որ ինքը շատ իրոք մեծ խնդիր այդ հիվանդությունը, ինքը բուժվում է բազմաֆունկցիոնալ թիմի կողմից, այսինքն հսկողությունը լինում է ոչ միայն մանկաբույժի կամ թերապևտի կողմից, նաև հոգեբանի եւ հոգեբույժի կողմից, որտեղ առանց հոգեբույժի միջամտությանը այս process-ը կանգնացնել հնարավոր չէ։ Այսինքն դիմելով բժշկի, այստեղ համատեղ աշխատում են, այո, եւ մանկաբույժները եւ հոգեբույժները։ Ինչպեսին է այս խնդրի լուծումը, ինչպես եք տեսնում եւ ձեր պրակտիկայում ինչ է գիրառում։ Խնդրի մայրիկներին ուշադիր լինել հենց դեռահաս աղջիկների, իհարկե եւ տղաների նկատմամբ, երբ որ դեռահասը, որոնք են առաջին նշանները, շատ դեպքերում, երբ որ արդեն գալիս են եւ դիմում են մեզ եւ արդեն զրուցում ենք, պարզվում է, որ դեռ 3-4 ամիս առաջ մայրը սկսում է հիշել, որ այո, աղջիկը սկզբում չէր, սկսեց մեր հետ չընտրել, ասում էր, դե երեկուն է, երեկոյան չեմ ուզում այդքան շատ ուտել, կամ սկսում է հրաժարվել սննդի որոշ խմբերից, ասում թե հաց չեմ ուտում, քաղցր չեմ ուզում ուտել, ճարպոտ սնունդ չեմ ուզում ուտել, եւ դա սովորաբար լինում է մեկ, երկու, երեք ամիս, երբ որ արդեն քաշը նվազում է, երկրորդ նշանը, որի վրա մայրիկները սովորաբար ուշադրություն են դարձում, դա դաշտանի բացակայությունն է։ Այ հենց դաշտանի բացակայությունը երբեմն ստիպում է մայրիկներին դիմել բժշկի եւ շատ դեպքերում դիմում են գինեկոլոգի, առանց հասկանալու, որ պատճառը ոչ թե ներողություն, այսինքն անորեքսիայի ժամանակ դա բնորոշ նշաններից է։ Այո, անորեքսիայի ժամանակ կարող է եւ ոչ թե կարող է, այդպես էլ լինում է։ Եվ դա մեկ ընդմիշտ է դաշտանաբացակայությունը։ Ոչ, ինքը բնականաբար կտրվում այնքան ժամանակով, որքանով որ ինքը կորցնում մե քաշը։ Երբ որ քաշը սկսվում է վերականգնվել, բնականաբար դաշտանն էլ է վերականգնվում, եւ ստեղ պատճառը նրանումն է, որ ինքը
բնականաբար կորցնում է ճարպային հյուսվածքը եւ համապատասխան քանակով հորմոնները չեն արտադրվում, որպեսզի այդ ֆունկցիան կատարվի եւ տեղը ունենա։ Եվ այս պարագայում, երբ որ դուք նկատում եք ձեր աղջիկա մոտ որտեղ ունեցել դաշտանադաթար եւ 1 կամ 2 ամիս չկա, խախտումն է, պետք է անպայման դիմել բժշկի եւ առաջինը հասկանալ, արդյոք աղջիկը այդ ընթացքում նիհարել է։ Այո, հնարավոր են այլ խնդիրներ, հորմոնալ խնդիրների վերջո հղհությունը հնարավոր է, բայց պետք է հասկանալ, արդյոք չի եղել, տեղը չի ունեցել քաշի Պակաս նվազում, այո, նկատելի նվազում։ Եվ կան արդյունքներ, որոնք ծնողի եւ բժշկի օգնությամբ հաղթահարվել են եւ հիվանդությունը անցել է։ Այստեղ արդեն հոգեկան առողջությունը նույնպես վերականգնվել է։ Այո, բնականաբար դա երկար աշխատանք է եւ դա 1 ամիս, 2 ամիս չէ, որ 1-2 ամսում շատ, եթե շատ վաղ են դեմում, միգուցե հնարավոր է 2-3, 4 ամսվա ընթացքում դուրս գալ այդ վիճակից, բայց երբ որ դիմում են, իսկ շատ դեպքերում դա լինում է բավական ուշ, երբ որ հիվանդությունը տևել է 6-7 ամիս եւ նոր հետո ծնողը դիմել է, դա արդեն ուշացած փուլն է, այո, դա բավական դժվար է լինում այդ իրավիճակից դուրս հանել երեխային, թե քաշի առումով, թե իր հոգեկան առողջության խնդիրների առումով, եւ այստեղ նորից եմ կրկնում, երկարատև աշխատանք է պահանջվում թե երեխայի հետ, թե ընտանիքի հետ, որտեվ ընտանիքն էլ մեծ գործոն, մեծ դեր է խաղում, եւ շատ դեպքերում դա լինում է նաեւ, երբ որ աղջկա եւ մոր հարաբերությունները լինում են ոչ այդքան բարենպաստ, այսինքն դա շատ բազմագործոն հիվանդություն, հարելի է, ի վերջո հնարավոր է, իհարկե հնարավոր է հաղթահարել, բայց այո, իհարկե ունենք, բայց շատ դժվար է հաղթահարել, դրա համար ուշադրությունը կխնդրեմ, որ մայրիկները ուշադրություն դարձնեն երեխայի սննդակարգին, որ այսպես կոչված դիետաները դա շատ սխալ հասկացողություն է, սնունդը պետք է լինի առողջ, մենք պետք է ընդհանուր առմամբ առողջ սնվենք, այո, կարող ենք քաղցրավենիք օգտագործել, բայց ոչ շատ քանակով, պետք է հետևենք երեխայի ֆիզիկական ակտիվությանը, պետք է հետևենք իր սննդակարգին, ինչն է կարթում, ինչով է տարված, ինչն է իրան հետաքրքրում, կան շատ դեպքերում անգամ պրո անորեքսիկ կայքեր, որտեղ որ այդ նույն անորեքսիա երեխաները կիսվում են իրանց փորձով, ինչպես են անում, որպեսզի նիհարեն, հետևեն, որ երեխաները հատուկ դեղեր չխմեն նիհարելու համար, իսկ դա սովորաբար թեյերը նիհարացնող, կամ թեյերը, որտեվ նույն թեյերը եւ այդ դեղերը սովորաբար դա կամ միզամուխ դեղերն են, կամ փորլուծություն առաջացնող դեղերն են, որոնք որ եւս վտանգավոր են, որտեվ կարող են անգամ ինչեւ սրտի կանգ հասցնել, որտեվ կորցվում են միկրոէլեմենտները եւ դա կարող է լինել։ Դա համար ուշադիր եղեք ձեր երեխաների նկատմամբ, զրուցեք, խոսեք, բացատրեք ճիշտ սննդակարգը եւ բացատրեք, որ այդ դեռահասային տարիքում բոլոր տեղի ունեցած փոփոխությունները շատ մեծ նշանակություն ունեն հետագայում այդ նույն աղջիկա մայրանալու եւ կյանքի որակի վրա։ Այո, եւ կյանքի որակի վրա։ Շնորհակալ եմ բժշկուհի մեր տաղավարում լինելու համար, հետաքրքիր էր այն ինֆորմացիան, որ մեզ հաղորդեցիք։ Շնորհակալ եմ նաեւ բոլոր մեր հեռուստադիտողներին, ես եւս մեկ անգամ հիշեցնեմ, տաղավարում զրուցում էի մանկաբույժ Մարինա Մելքումովայի հետ։ Փորձեք իհարկե բազմազան սնվել եւ ուշադիր լինել նաեւ ձեր հատկապես դեռահասության շրջանում, ինչպես բժշկուհին նշեց, աղջիկ երեխաների նկատմամբ երևի թե տղաների մոտ նիհարելու մղումը ձգտում այդքան հստակ հզոր չի դրված, ինչպես այդ տարիքի աղջիկ երեխաների մոտ, իհարկե սա սպառնում է նաև մեծահասակներին, բայց երևի թե ավելի վերահսկելի է այս տարիքը, քանի որ ավելի խոցելի է 10 տարեկանից մինչև 19 տարեկան այս հատվածը, պետք է լինել ուշադիր, նրանց հորդորել, բացատրել եւ ընկերական միջավայր ստեղծել, որպեսզի բոլոր նրան տանջող ու զող ցավերը իհարկե լինեն ծնողի ուշադրության կենտրոնում։ Եղեք առողջ, ապրեք բազմազան, սնվեք բազմազան, որպեսզի խուսափեք նմանատիպ հիվանդություններից, որոնք սխալ սնվելու եւ հոգեկան խանգարումներ առաջացնելու հետ հիմք կարող են հանդիսանալ։ Մենք կհանդիպենք։ Հաղորդման հովանավորն է Aeroflex վերականգնողական կենտրոնը։